մարդու իրավունքների հիմքում դա մարդկային արժանապատվությունն է, դա մարդու արժանապատվությունն է։ Եթե տեսել եք դեմքերը մեր այս նոր շարժման, դա արժանապատիվ, ինչպես որ ժամանակին Լյուդմիլա Հարությունյանը կոչել էր կուսակցությունը, արժանապատիվ ապագան, մեր այս սերունդը մեր ապագան է և նա արժանապատվության դրող է։ Եվ ահա այսօր իշխանությունները ևս մեկ անգամ ցույց են տալիս, որ իրենք անօգնական են գտնվում, հասարակական զարգացումները ավելի առաջ են ընթանում, ավելի պրոգրեսիվ են, ինչպես առաջ կասեին, իշխանությունները այլևս չեն կարողանում իրենց հին մեթոդներով կառավարեն մեր հասարակությունը, դա պարզ է։ Գիտեք, անգամ եթե ուզում են, դա չի երևում, ասում է, ուղաս տակոյ տոնքի ում, չտու իվո նիվիտնը։ Հիմա, եթե դա այնպիսի փորձեր են, այնքան թույլ են, որ չի երևում, ուրեմ մենք ասում ենք չկա, և փորձ կա հակառակը, կներեք ինչ-որ հայտարարություններով, լինի դա Հովիկ Աբրահամյանի կողմից, որ սա անօգնականության նշան է, սա նշանակում է, որ կառավարման համակարգում հայտնված անձիկ սպառել են այն միջոցները, որով կարելի է կառավարել այն հասարակությունը։ Այսօր նոր որակ է հասարակության մեջ, մենք սպասում ենք, ես լեր նստածները իսկապում են, չեմ խաղթում, ես եմ ասացին ենք, մենք սպասել ենք այս պահին, այդ պահը եկել է։ Այո, խնդիրը հետևյալն է, ես բոլոր դեպքերում ողջունում եմ նախ և առաջ մեր մտավորականության ներկայացուցիչների ուղղակի առաջընթաց քայլերը։ Հստակ պետք է հասկանանք, որ այն պահը, երբ որ մենք ունեցել ենք մտավորականներ, բայց մտավորականությունը կորցրել էր իրեն, հիմա վերականգնվում է, ես համոզված եմ, և մտավորականություն խավը։ Մեկ է, հայերս, մենք այն ազգից ենք, որով գնհատում ենք ուսյալի, կրթվածի, այո, մտավորականի խոսքը։